Ողջույն ձեզ, ձեզ հետ գրադարանն է ոչ ֆորմալ իրավիճակում, ոչ ֆորմալ թեմայի քննարկմամբ, մեր հյուրը Դավիթ Նեգարեսյան։ Ոչ ֆորմալ կրթությունից։ Ոչ ֆորմալ կրթությունից, Դավիթը երաշխիքան ուսուցիչ է Smartcov կենտրոնում եւ Որթան Կարմիրի բաս գիտարիստը։ Հիմա Որթան Կարմիրը գործում է, իդե։ Չէ, ինձ չի գործում, բայց հույս ունեմ նրանք գործի եւ անձնական հարցերի մեջ է երևի։ Չէ, ավելի շատ ամեն մեկը ձեր գործերով։ Հա, այտենց մի քիչ էլ հասկանալու ինչի համար նվագենք այդ։ Հա։ Մեր թեման այսօրվա զրույցի գլոբալիզմը եւ երաշխիությունները, որը այս մի տարի էր երևի ծրագրում էի իրար հետ խոսենք, բայց մի տարի էր չէր ստացվում։ Այտենց օրինակ միշտ գլոբալիզմի հարցով խոսելիս մեր հասարակության մեջ միանշանակ ինչ-որ բացասական տրամադրություններ են առաջանում, մտածելով, որ գլոբալիզմը ինչ-որ քխ բան է ու այդ ինչ-որ հակաազգային, հակապետական երևույթ է։ Ունակ քո կարծիքը գլոբալիզմը ընդհանրապես ու գլոբալիզմը երաշխության մեջ ինչ է իրանից ներկայացնում։ Նախ մի հատ մեր հանդիսատեսին ու լսողին ասեմ, որ ես ոչ արվեստաբան եմ, ոչ գլոբալիստագետ, այլ ուղղակի իմ կարծիքն եմ ասելու այս ամբողջ ընթացքում։ Մի հատ հասկանալու համար, այս խոսելու համար գլոբալիզմից, հասկանանք ինչ է այդ իրենց ներկայացնում, դա նոր է սկսել, թե շատ շուտվանից է սկսել, թե նաև, ասենք, ինչ-որ դրա հետևը մարդիկ կանգնած միշտ, թե դա բնական process է, որ կատարվում է։ Իմ կարծիքով դա միշտ եղել է, բոլոր ժամանակներում է եղել, որովհետև դա մարդու հատկությունն է, կողքինից սովորելու, կողքինին ընդօրինակելու, կարա պրոյեկտվի նաև խմբերի դեպքում էլ, այսինքն ինչ-որ մի հատ խումբ, մի հատ ինչ-որ ցեղ կամ ինչ-որ մի հատ ազգ, կողքի ազգից, կողքի ցեղից ինչ-որ մի բան ընդօրինակի, կամ լինի դա լավը կամ վատը, ու փորձվեն դրանով իրար նմանվեն, սա արդեն գլոբալիզացիայի քայլ է, այսինքն իրար նմանվելու, ինչ-որ ընդհանրություններ գտնելու քայլ է։ Երաշխության մեջ միանշանակ դա եղել է ու բոլոր ժամանակներում է եղել։ Այդպես երաշխության մեջ կան, օրինակ, լադեր, ասենք իոնական լադ, դորիական, պրուգիական, այս բոլորը եւ այլն էլի, այս բոլորը ինչ որ հունական ցեղախմբերի, ցեղերի լադերն են իրանց անուններով, այսինքն իոնացիկ, դրանք հունական ցեղեր են եղել։ Դե գիտեք, ինչ որ մի ժամանակ եղել են հունական քաղաքպետություններ, ու այդ ամեն քաղաքպետությունը մնացածներից շատ տարբերվել է։ Մենք ասում ենք ընդհանուր Հունաստան, բայց այդ մենք չի, որ այդ դա Հունաստան է եղել, կամ ասում ենք Հռոմ, հռոմեական կայսրություն, դա դից բան չի եղել, էլի դից միատար բան չեն եղել, էլի ժողովուրդներ կամ նույն լեզվով խոսող, նույն երաշխիությունը լսող, բացարձակ, բայց ժամանակի ընթացքում այդ ժողովուրդները, այդ ցեղերը իրար հետ իրար փոխանակել են, իրար թե երաշխիությամբ, թե մշակույթը, ու ստացվել է նենց, որ հիմա մենք այդ ամբողջի, այդ անցյալի կրողն ենք, այսինքն մենք այդ ամբողջ լադերը անցնում ենք, մեր օրինակ երաշտական դպրոցները, երաշտական դպրոցները չեն անցնում, մի քիչ ավելի բարձր, ասենք կոնսերվատորիայում անցնում են այդ ամեն ինչը, ու դա, այսինքն հայը, ինչ որ Հայաստանը նստած, հունական երաշխիությունը ուսումնասիրում, կամ Հայաստանը նստած չինական պենտատոնիկ լադա ուսումնասիրում, ու դա բնականաբար իր մեջով անցնելով ինքը ստեղծում է մի հատ երաշխություն, որը այդ երաշխությունների սինթեզն է, ու դա ոչ միայն հիմա է եղել, այլ բոլոր ժամանակներում է եղել, թեկուզ հենց վերցնենք Կոմիտասին, այդ Կոմիտասը գնալով Եվրոպա, եվրոպական երաշխիությունը իր մեջով անցկացնելով, հայկական երաշխիությունը իր մեջ անցկացնելով, ստեղծել է մի մշակումներ,
որը այդ երկուսի սինթեզն է։ Այսինքն ոչ առանձին ինչ որ բանա զուտ հայկական է, ոչ էլ ընթորինակած եվրոպականն է։ Կոմիտասը այն կոմպոզիտորն է, որը որ ստեղծել է հենց հայկական բազմաձայնում։ Ձեր գիտեք, որ մենք բազմաձայնում չենք ունեցել, այսինքն ազգեր կան, որ բազմաձայնություն չեն ունեցել, մենք դրանից մեկն ենք եղել, բայց Կոմիտասի միջոցով այդ բազմաձայնությունները ստեղծվել են, ու այդ բազմաձայնությունները ոչ թե եվրոպական են ընթորինակած, այլ նոր բազմաձայնությունը հայկական ոճով։ Սա գլոբալիզացիայի հենց վառ օրինակ է, էլի։ Նույնը թեկուս ժանրերում, օրինակ ասենք ռոք կամ ջազը ստեղծվել են ուրիշ երկրներում, բայց կա հայկական ռոք, բայց կա հայկական ջազ, որը ինքը իր տեսքն ունի, ու այդ երկուսը տարբեր մշակույթների սինթեզ է, որտեղ ասենք ջազի այդ աֆրիկական ռիթմերն է, բայց հայկական երևույթներ է։ Այսինքն երաժշտության մեջ տենց խնդիր չկա գլոբալիզացիայի չգնալու, այլ հակառակը, միշտ բոլոր ժամանակներում երաժիշտները ձգտել են իրար հետ փորձի փոխանակում, թեկուզ հենց աշուղները, չէ՞, այս աշուղական արվեստը, երբ որ գնացել են, մեջլիսներ են արել, չէ՞, ասենք հայ ինչ որ աշուղը, ինչ որ վրացի աշուղի հետ այսպես բաթլ արել, էլի, ասենք, ու այդ բաթլի ժամանակ բնականաբար մեկը մեկից սովորել է ինչ որ բան, ու ստեղծվել է մի հատ կովկասյան մշակույթ, որը որ այսպես այդ ամեն ինչի խառնուրդն է։ Լսում ենք, ասենք, երաժշտություն, որը որ եւ հայերն ունեն, այդ երաժշտությունը եւ ադրբեջանցիք ունեն եւ վրացիք ունեն այդ երաժշտությունը, ու կռիվ անգնում, թե որն է ու միս տարել։ Հետ էի ուզում ասել, ամեն անգամ մեր այս տարածաշրջանում, նույնիսկ մի քիչ եթե ավելի գլոբալ նայենք, պարսկական, ուզբեկական, թուրքմենական, այսինքն մի քիչ ավելի մեծ, որ տարածաշրջանը մեծացնենք, ամեն մեկի երթին դե բոլոր երաժշտությունները ինչ-որ տենց շատ իրար հիշացնող, իրար նմանացնող երաժշտություններ են, երաժշտական գործիքները իրար գրեթե կրկնող, ու ամեն անգամ ինչ-որ կռիվ է, թե սա հայկական է, սա վրացական է, սա ադրբեջանական է, այդ հարցի շուրջ օրինակ ինչ կասես։ Ընդհանրապես այդ հարցը առաջանում է նրանից, որ ինձ հիմա մեր մտածողության մեջ կա հեղինակային իրավունք, այսինքն ես եթե երգում եմ քու երգը, ես պետք է նշեմ, որ դա քու երգն է, ես չեմ կարա ասենց ինքս ինձանով երգեմ, բայց ազգերի մակարդակում էդի սխալ չէ, բայց դա թենց խնդիր չի եղել առաջ, որովհետև գլոբալ առումով կներես, որ ընդհատում եմ, դե գլոբալ առումով, երբ որ ասում ենք ինչ որ բան ազգային, սա մեր հայկականն է, սա վրացական, ինչ որ մի հատ անհապա ստեղծել, որը լինելով ճիշտ է ազգի ներկայացուցիչ, բայց այդ երաշխիքան կարող ամբողջ ազգը չի, էլի, ոնց որ նույն ձևով ծորը նստած ենք, դոզը կարանք խոսանք, մենք խոսում ենք, որ Կոմիտասը մեր ազգային է, բայց փաստացի ամբողջ ազգը Կոմիտաս կարող չի, Կոմիտաս լսող չի, Թաթուլ ավելի ազգային է, եթե գլոբալ նայեք, ժողովրդական ազգային, կամ նույն Կոմիտասը ավելի ինձ բան ասեմ, այս ազգը գաղափարն է արդեն շատ ավելի ուշ առաջացել, քան մենք պատկերացնում ենք, հա, այսինքն ազգն ու էթնոսը մեր մոտ շատ շատ այնպես բան է, էլի, մեր հայոց պատմության մեջ կամ ընդհանրապես մեզ պատմություն սովորեցնելուց չեն ասում դրա մասին, բայց իրականում պետություններ են ժամանակ որ եղել են, այս պետությունների նման չեն եղել, այսինքն դեռ եղել են պետություններ, որոնք որ թագավորի շուրջ են, այսինքն այն Սասանյան կամ այսինքն տոհմի շուրջ են, իրանց տոհմի շուրջ են ստեղծվել, այսինքն այդ տարածաշրջանը ամբողջը իր ենթակայության տակ է, իրան հարկ են տալիս, այս տոլմին են հարկ տալիս, այդ կարճ անվանել արևելյան տիպի, այդ տիպը մեկ էլ եղել է քաղաքային, այսինքն քաղաք պետություն է, օրինակ Ռոմը, որը իր ազդեցությունն է թողնում մնացած կողքի փոքր քաղաքների կամ մի քիչ ավելի մեծ քաղաքների վրա, ու բոլորը հարկատու են դառնում Ռոմին, ու այդ ամբողջով մենք անվանում ենք ռոմեական կայսրություն, բայց դա չի նշանակում, որ ասենք այն կողքի քաղաքի ապրողը իրան հռոմեացի է պատկերացնում, այսինքն մենք մեր պատկերացումն է, թե այն ժամանակ այդ հռոմեական կայսրությունը կար, բոլորը ցենց հռոմեացիներ էին,
այտենց չի։ Կար հռոմ քաղաքը, կար կողքի քաղաքներ լրիվ հռոմից տարբեր մշակույթով, որոնք ուղակի կոչվում են հռոմեացի։ Նույնը, ասենք, պարսիկ, մենք ասում ենք պարսիկ, բայց իրանք իրանք պարսիկ չեն համարել, էլի։ Այսինքն իրան քաղաքով է նույնականացրել, իդենտիֆիկացրել։ Ես օրինակ վանեցի եմ, դու կարսեցի ես, մենք սենց մենք չի որ սենց մենք բոլորս ասում ենք Հայաստանի քաղաքացի ենք, թենց այդ հետո դեն շրջանում է իշխանական տողերի շորժը, կոպիտ ասած Մամիկոնյանները բոլորը Մամիկոնյան ցակման չէին, այլ Մամիկոնյան ենթակայության մարդիկ էին։ Ասենք Մամիկոնյան տողմի ենթակայության տակ եղած մարդիկ։ Ասենք ցակումը կարող է լրիվ տարբեր լիներ։ Նույնիսկ որ թակավոր են կոչվում, ասենք թակավորը, բայց ինքը այսքան տարածքի թակավորը, որը ենթարկվում է թակավորած թակավորին, արքայից արքային, չէ՞։ Այսինքն կարելի է ինչ որ ավելի ոչ կատարյալ վասալական շրջանի ինչ որ բան այս։ Հա, այդ մեր պատկերացումը, որ սենց 1000 տարի առաջ ստեղի ապրողները սենց իրանց նույնականացրել են որպես հայ, ոնց որ մենք ենք պատկերացնում, սենց չի եղել, էլի։ Ու այս տարածաշրջան շատ հեշտ կարային իրար հետ ապրեին։ Իդեպ ավելի շատ մարդիկ իրար հետ իրար նույնականացրել են կրոնով, այսինքն ես քրիստոնյա եմ, դու մուսուլման ես, մենք արդեն տարբեր ենք, քան թե բանը, որ ազգությամբ։ Օրինակ միջնադարում հենց հայ լինել նշանակում էր հայ առաքելական եկեղեցու հետևանքով։ Այսինքն կրոնն է եղել տարբերողը։ Զաքարյան իշխանները, որ ծագումով քուրդ էին, էթնիկ, իրենք իրենց հայ են համարում, որտեղ հայ առաքելական եկեղեցու հետևորդ էին։ Դրա համար ասենք մի շատ ժամանակ հենց այդ հարցը առաջանում, ասենք որ բանը արշակունիները օրինակ պարսիկ էին թե հայ էին, կամ արտաշեսյանները պարսիկ էին թե հայ էին, ասենք արտաշեսը արտաքսեսն է, թե ասենք դա ցենց ինչ որ մի հատ կեղծ հարց էին, որ հիմի եկել է ու մենք առաջ ենք բերում այդ դա ընդհանրապես կապ չունի իրականության հետ, թե ասենք որ մենք այդ պատմական Հայաստանի ժառանգորդն ենք, ինչ որ շարունակությունն ենք, բայց ֆորման բնույթը ինքը արդեն տարբեր է։ Հա, շատ տարբեր է։ Ես ու օրինակ բանը Տիգրան Մեծը, եթե ինձ թվում է ոչ կրոնով ենք նույնը, ոչ լեզվով ենք նույնը, ինքը որ խոսար ես չի հասկանա, ինքն էլ ես էլ խոսամ ինքը չի հասկանա, ոչ մշակույթով ենք նույնը, մենք պրոստը հայ ենք կոչվում երկուսս էլ, բայց դա լրիվ նույն հայը չէ։ Եվ հաջորդության, ինքնագիտակցության փոխանցման։ Հա, դու ընդունում ես այդ իրաժառանգությունը, դու ընդունում ես, որ ինքն է քու այդ նախնին, հա, սենց ասած։ Մի ինչն էի ասում, որ այդ գլոբալիզացիան, այդ նաև այդ լեզուների, այդ տարբեր քաղաքները այդ լեզուների, այդ տարբեր քաղաքները այդ մշակույթների, այդ միաձուլումն է իրար հետ, այդ աջապսանդալ դառնալն է, որ մի դարել է օրինակ այդ հայ երևույթը, որ բոլորս հայերեն ենք խոսում, այլ ոչ ու իրար հասկացող հայերեն, հասկացվող հայերեն ենք խոսում, որովհետև կա օրինակ գրական հայերենը, ինք գլոբալիզացիայի ձև է գրական լեզու ստեղծելը, որ պետք է ընդունում ենք բոլորս, որ մի հատ լեզու կա, որը գրականն է, ու բոլորս դա պետք է անցնենք մեր դպրոցներին։ Սա գլոբալիզացիայի ձև է, որովհետև եթե դա չլեր, հա, լոկալ գլոբալիզացիա, եթե դա չլեր, ասենք այն ես չէի հասկանա, թե ինչ է խոսում, ասենք այն օրինակ Քյավառի հայը, կամ ինչ է խոսում, ավելի բարդ ասեմ, Համշենահայը։ Բայց եթե երկուսս էլ վերցնում ենք մի հատ ընդհանուր, մի հատ բարբար կամ միջին բարբար, որը բոլորիս համար ընդունելի է, ու սա ենք բոլորսովում, սա դառնում է գլոբալիզացիայի ևս մի քայլ։ Ազգային երաշխիություն, ինչ անշանկում ազգային երաշխիություն, եթե վերցնում ենք սասունցիների ազգային երաշխիությունը, դա շատ տարբեր է օրինակ մշեցիների, բայց մենք այս երկուսն էլ համարում ենք հայկական ժողովրդական երաշխիություն, խի, որովհետև այդ երկուսին էլ վեր ենք գալել, ասել ենք սա հայկական է ու սա մերն է, չէ, սա ընդհանուր մի հատ այս էթնոսինն է ու դա մեզ վրա ենք վերագրել, դա էլ գլոբալիզացիայի ձև է։ Հիմա հասել է մի հատ ժամանակաշրջան, որտեղ արդեն այս ձևավորված ազգեր, ձևավորված պետություններն են իրանք իրար մեջ այդ փոխանակումներն անում, ու կստացվի TikTok-ը այդ ամենա ուժեղ գլոբալիզացիայի գործիքն է, ու կստացվի նենց, որ TikTok-ով
մի հատ չինացի, ասենք, մի հատ հայկական երգը երգի, թեկուզ չհասկանալով, կամ այդ երգի տակ կպարի մի հատ ինչ-որ պար, որը որ բոլոր ազգերը կպարեն։ Պատկերացնում ես, սա ուր է գնում, այսինքն ես ստեղծում եմ մի պար, որը որ և հնդիկն է պարեմ, և չինացին է պարեմ, և բրազիլացին է պարեմ։ Ու այդ համացանցը, այդ հնարավորությունը ստեղծում է։ Այսինքն ստեղ իմ տեսանկյունից կա ընդհանրապես գլոբալիզացիայի հետ կապված հարց, որ կա պարտադրական գլոբալիզացիա, որ ուժի տարբերակով են փորձում պարտադրել, այսինքն ինչ որ մի հատ մշակույթի, մի հատ լեզվի, մի հատ երաշխիքության դոմինանտություն և կա փափուկ ճանապարհով իրականացվող գլոբալիզացիա, օրինակ վերցնենք նույն ռոք երաշխիքությունը, ռոք երաշխիքությունը ինքը իրանով առանց ուժի փափուկ ճանապարհով տարածված երաշխիքներից մեկն է, ու հիմնականում ասոցացվում է այդ շրջանում որպես ինչ-որ ցույցի, ընդդիմության, ընդդիմանալու ինչ-որ երիտասարդական ներուժի ցուցադրման տարբերակներից մեկը, ու օրինակ որ խորհրդային միությունը ամեն ինչ փակիտակ էր այդ առումով, սկզբից ընդդիմանում էր, որ այդ երաշխիքը հանկարծ չտարածվի խորհրդային միությունում, կոպիտ ասած մարդկանց լսեցին, դուրներ եկավ, պարզ էր, վերցրեցին այդ ամեն ինչ, այսինքն գլոբալիզացիան ինքնին տեղի ունեցավ այդտեղ, բայց հարկադրական ճանապարհով էլ կա գլոբալիզացիա, որ օրինակ այս պահին չեմ կարա հիշեմ, բայց Ես օրինակ գլոբալիզացիայի հարկադրական տարբերակը, երբ որ լեզուն ես պարտադրում, օրինակ բերում ես ռուսերեն մտցնում ես քո պետական լեզուների մեջ, արդեն սրանից հետո ձեր պետական լեզուն է, դա դառնում է սովետական միության գլոբալիզացիայի մի ձև, բայց այստեղ արդեն նախամ նպատակներն են տարբեր, որովհետև համ բնական է ինքը իրանով այդ երևույթը, որովհետև մարդը միշտ ուզում է դիմացին է իր նմանը լի, որ հեշտ է լի շփվելը, ինձ ավելի լավ է դու իմ նմանը լես, որ ինձ հեշտ է լի շփվելը, որ իմ նախասիրություններն ունենաս, որ իր հետ նույն բանը լսեմ, ես չլսեմ, դու ասես այս ինչ է, հեշտացնում է կյանքը, ու դա ոչ միայն անձնային մակարդակով, այլ պետությունների մակարդակով, Ամերիկայի համար օրինակ հեշտ է քեզ գրավել ուղիղի մաստով չէ, թեկուզ տենց ազդեցությունը քո վրա տարածել, երբ որ դու իր մշակույթի կրողն ես, երբ որ դու կոկակոլա ես խմում, դու օրինակ լսում ես ամերիկական երաժշտություն, քեզ համար, իրանց համար ավելի հեշտ է քեզ հետ շփվելը, դու ավելի հեշտ ես լուծվում իրանց հետ, ավելի խնդիրները այդ իրար քերթերը քչանում է, իր հետ սուրանկյուններ չունի։ Բայց գլոբալ առումը, որ նայում ենք, այդ նույն գլոբալիզացիա երևույթը, որ Ամերիկան հիշատակեց էր, այսօր աշխարհում երևի առաջնայիններից մեկը հենց Ամերիկանը, ինչի հետ է այդ կապված, որ հենց ամերիկյան մշակույթն է դառնում գլոբալիզացիայի տերույթում առաջնային, այսինքն հիմնական, այսինքն ուժեղ ասելով մենք պետությունը նկատի ունենք, թե օրինակ ամերիկյան երաշխիքությունը ավելի լավն է, ավելի մակարդակով է, թե ուղղակի ինքը շուկա ունենալու պատճառով է աճում, ֆիլտրվում է, ավելի լավը շուտ է, ուժեղ է եւ ֆիզիկապես, իր բանով եւ նաեւ լոբինգի առումով է ուժեղ, այսինքն ամբողջ աշխարհում նայում են հոլիվուդյան կինոներ, այսինքն ինքը կարում է իր հոլիվուդյան կինոները ամբողջ աշխարհին հասցնի, այդ գովազդը կարում է հասցնի, իսկ օրինակ ինձ Ռուսաստանը չի կարող հասցնի, բայց նայ նույն Հոլիվուդում արտադրվում է եւ վատ որակի ֆիլմ, այդ արդեն երկրորդ հարցն է, քանակի առումով Բոլիվուդը ավելի շատ է արտադրում, քան Հոլիվուդը, բայց Բոլիվուդի կինոները շատ շատերը չեն նայում, այսինքն ինքը կարող է շատ է, բայց հիմնական սպառողը այդ հնդիկներն են, որովհետև մշակութային ընդհանրություն չկա, այսինքն դիտողը ոչ մի ասոցիացիա իր մոտ չի ծնվում, օրինակ վերցնենք նա ամերիկյան ֆիլմերից, երբ որ խոսեցինք, երևի տենց պատանեկան շրջանում Սպայդերմենով վիացած կամ Բեթմենով վիացած ինչ-որ պատանի չլինի նույն Հայաստանում, որովհետև գրվածքը, սցենարը մատուցված է այնպես, որ
դիտողը իրան սկսի ասոցացնել այդ հերոսի կամ հերոսների հետ։ Ինչ որ կապ չունեցող, ընդհանրապես իրանց այդ կապ չունեցող, բայց ինչ որ փորձում են ենթագիտակցորեն ասոցիացիաներ առաջացնել, որ մարդը մտածի, որ հա, դա իր հետ ինչ որ ձևով կապ ունի, ենթագիտակցական մակարդակով, կամ պատկերացնի, որ ինքն էր այդ Բեթմենի տեղը, ինքն էր այդ Սուպերմենի տեղը, բա ինչ լավ կլներ, բայց Հոլիվուդի Ջիմի տեղը շատ քչեր է կուզեն լինել։ Նայ օրինակ ի տարբերություն Հնդկաստանի, որ Հնդկաստանը ունի, ասենք, էպոսներ, ունի լեգենդներ, ունի հեքիաթներ, որը էլ մոնոլիթ։ Հա, միջև իմ այդ մոնոլիթ չի, բայց ունի այդ ժողովուրդը, ունի Իրանը, Ամերիկան չունի այդ լեգենդները, չունի էպոսներ, բայց ինքը ստեղծել է։ Այսինքն մեզ Մոսասունցի Դավիթն է այդ էպոսի հերոսը, էպոսը, ռուսաստանի ծրերն են էպոսը, իրանց մոտ Մարվելի, ասենք, այդ կոմիքսներն են իրանց էպոսները։ Բայց այսօր քչերն են օրինակ այս պարտադիր տեսքին, որ պարտադիր պետքա, որովհետև այդ էպոսներն ու այդ հեքիաթներն են ձևավորում արժեհամակարգ։ Բայց այսօր էդ է ուզում ասել, որ այսօր քչերն են Սասունցի Դավթի հետ ուզում ասոցացվել կամ փորձում ասոցացվել այդ էպոսի առումով։ Այդ մեր խնդիրն է։ Բայց այդ մատուցման խնդիր էլ է գալիս։ Դե այդ մեր խնդիրն է, որ լավ չեն կարող մատուցել։ Օրինակ այս վերջերս Սասունցի Դավթի մուլտ որ դուրս եկավ, ես ճիշտ ասած, որ լսել էի պիտի ելնի, երկար սպասում էի, բայց երբ որ դուրս եկավ, շատ ծանր էր, երեխայի համար անհասկանալի էր լինելու։ Բան Սահակյան ստուդիոն էր նկարել, ասենք Սահակյան ստուդիոյի ձեռագիրը դե շատ հետաքրքիր է, բայց երեխայի համար չէր իրականում։ Ես կոնկրետ այդ ճիշտ ասած չեմ տեսել, կոնկրետ այդ Սասունցի Դավիթի մուլտֆիլմը, չնայած ասել եմ, որ նա չեմ հասցրել նա, բայց Սահակյան ստուդիոյից մի քանի օրինակ Անահիտը, որ տեսել եմ, ահավոր է, ահավոր վատն է, ու եթե այդ նույն ձևի է, ավելի ավելի բաներ, միստիկական ձևով է նկարված։ Որտեվ Անահիտի հեքիաթը, Անահիտի հեքիաթը շատ խոր հեքիաթներ է, ոնց որ մեր հեքիաթներից շատեր է, էլի։ Այսինքն դրա մեջ այնքան բան կա, իմաստություն կա դարերից եկած, որ պետք է այդ ամեն ինչը ցենց շատ շատ լավ տրվեր, ինչը չի արվել, այլ հակառակ բան ձևով, այլ շատ գրեհիկ ձևով է այդ ամեն ինչը տրված, բայց դրան հակառակ, օրինակ, ամերիկացիք չունենալով ոչ մի բան, այդ ժամանակի բանը չունենալով, մաղը չունենալով, որ մեզ մոտ, օրինակ, էպոսը ժամանակով մաղված այդ բանը, որտեղ այս մեր ժողովրդի ամբողջ այդ արխետիպեր կան, ասենք, այդ մտածողության ձևեր կան, ամբողջ իր անցած ճանապարհը կա հեթանոսությունից մինչև քրիստոնեություն, չէ՞։ Ու հետաքրքիր է, որ մեր էպոսների հետ մեր ժողովրդական ընդհանրապես հատվածների ծանոթացումը ավելի բանավոր մակարդակի է լինում, քան գրավոր կարդալով։ Ես ինքս Սասնածառերը առաջինը բանավոր եմ լսել, ինձ պատմել են Սասնածառերը, հետո նոր ես ինչ-որ տես դրվագներ կարդացել եմ, ու մինչև հիմա էլ ամբողջությամբ չեմ կարդացել։ Դե շատ վերսիաներ կա, բայց ընդհանուր որ նայում ես, ինքը մեր հեթանոսական անցյալն է, սկսած ծովինարով ու բանով, մհերով, միհերով ու ասենք ծովինարով, ու արդեն տեսնում ենք Սասունցի Դավիթի ժամանակ արդեն խաչ պատերազմի, այսինքն Սասունցի Դավիթը արդեն քրիստոնեականացված Հայաստանն է, էլի։ Այսինքն մեր այդ էպոսը այսինքն ժամանակով թրծված ու ժողովրդների միտքը մեջը դրված բանա, որ մենք չենք կարում այդ ամեն ինչը տանք, բայց ամերիկացի կարում են ընդամենը շատ կարճ ժամանակը, ասենք մի 50 կամ ավել տարիների ընթացքում, մի քանի տասնյակ տարիների ընթացքում ստեղծել էպոս, դա տարածել ոչ միայն իրանց տարածքում, այլ տարածել նաև դուրս, ու այդ իրանց արժեհամակարգը նաև թելադրել մեր նման պետություններին, որոնք որ սեփականը չգիտեն, ու արդեն սկսում են, օրինակ, Սպայդերմենին լավ գիտի, բայց օրինակ մեծ մհերին լավ չգիտի։
ու ինքը երբեք չի գնա մեծ մհերով, ասենք բանը, մեծ մհերի շոր առնի կամ մեծ մհերով, ասենք այդ կուկուռուզ առնի, բայց Spider-Man-ով կամ այսինքն այդ կոմերցիալիզացիան էլ է ինչ որ որոշիչ դեր կատարում։ Դե merchandise, ասենք այդ կոչվածը շատ կարևոր բան ամերիկական մշակույթի մեջ։ Իրանք արդեն մուլտֆիլմ կինո հանելուց առաջ արդեն սաղ գիտեն ինչ պետք է, ինչը սարքեն։ Ուրիշ դուս գնում ես, ասենք որ այդ կինոն որ նկարել են, արդեն պատրաստ են որ այս բաժակը պետք է կամ այս փայտիկը պետք է սա ծախվի։ Սա դնենք դրա մեջ, որ հետո դա ծախվի։ Իսկ ընդհանրապես քո կարծիքով գլոբալիզացիային, մշակութային դաշտում, երաշխության դաշտում, ընդհանրապես ճիշտ է անդիմանալը դրան, թե ճիշտ է հեշտ ընդունելը, այսինքն ոնց պետք է իրան դրսևորի թե արվեստագետը, թե ժողովուրդը մշակութային դաշտում։ Հիմա օրինակ եմ էլի ուզում բերեմ, հիմա մեր մեծերի մեջ նույն ռոքի նկատմամբ, մինչև հիմա էլ մեծերի մեջ են, որ հատկապես ծանր ռոքի, մետալի, սատանիզմը, այդ սատանիզմը, այդ ամերիկացիներն ու ջովդները, չգիտեմ, օրինակ այսպես ինչ-որ բաներ են սկսում խոսել, որովհետև չեն հասկանում այդ մշակույթը, այդ երաժշտությունը։ Հիմա ոնց պետք է հասարակությունը իրան պահի, ոնց պետք է արվեստագետը իրան պահի, ինչ պետք է արվի, ոնց մատուցվի։ Նախ այդ վախը մարդու բնական ռեակցիաներից է, իմ բանով, հենց եթե մարդ մի հատ նոր անծանոթ բան է տեսնում, երկու ռեակցիա է ինքը տալի, կամ ծիծաղում է, ծիծաղելի է դա իր համար, կամ վախելու է դրա համար։ Եթե ինչ-որ մի բան է, որ իր համար շատ անհասկանալի, ինքը դրա մեջ վտանգ է տեսնում, դա միանգամից վախ առաջացնում, ինչից որ դուրս է գալիս, որ ռոքը սատանիզմ է, չհասկանալով որ բաբշե սատանիզմը ինչ է, միանգամից սատանիզմ է դա։ Նույնը բանը ասել են ջազի ժամանակ, ջազի մասին։ Իսկ մյուս բանը, երբ որ ինքը հասկանում է, որ դա վախելու չի, առաջացնում է ծիծաղ, երբ որ նոր բան է, օրինակ կան, օրինակ անսովոր է, ինքը սևամորթ տեսնի, ծիծաղելի դառնա իր համար, երկար մազերով տղա տեսնի, ծիծաղելի լինի, բայց դե ինչքան կարա դա ծիծաղելի լինի, այսինքն ինչ որ կանոց սևամորթենալուց կվախենա, բայց ինչքան կարա դա ծիծաղելի, այսինքն երբ որ աչքը սովորում են, դա չի ծիծաղելի չի, նա հա ասենք էս ինքն է, արդեն իրան որպես դնում են առանձին տես կերպար։ Իսկ թե պետք է ընդդիմանալ, թե չընդդիմանալ, սա մի գալիս է նրանից, թե նորությունները մենք ոնց ենք ընդհանրապես վերցնելու։ Նորություններ այն, որ գալիս է, դա չենք կարող մենք դրա առաջը փակենք, որովհետև դա անբնական երևույթ է։ Մի ժամանակ դու էլ կիմանաս, որ Ճապոնիան իրասահմանները ամբողջությամբ փակել է աշխարհի բան, աշխարհի առաջ, հա, իզոլացվել է, բայց եկել է մի ժամանակ, երբ որ Ամերիկան ստիպել է իրան բացի ու պարզվել է ինչ, որ ինքը մի 200 տարի հետ աշխարից, ու իզոլացված ըլնել չես կարա, որովհետև իզոլացված ըլնելը նաև կտանի նրան, որ ասենք այն հնդկացիական ցեղերի նման, ինչ որ մի օր կգա մարդ կմտնի ու դու մի հատ ինչ որ ստից հիվանդությունից ամբողջ ազգիդ կմեռնի։ Դեպ Facebook-ում գրածը կարդացի, այդ իզոլացիայի հետ կապված, կապված որ նոր ազգերը, մասնապես ռուսները այս վերջին շրջանում որ շատացել են հայերի վերաբերմունքը, արդեն որ չգիտեն ոնց վերաբերվեն դրական, բացասական, հա, մեր թեմայի հետ ոնց որ կապ ունի։ Այդ դրան եմ գալիս, որ միշտ նորություններ գալու են, այսինքն մենք չենք կարող ստեղծենք փակ համակարգ ու դրա մեջ ապրենք, սենց մենք չենք կարող ստեղծենք մի հատ այնպես պղպջակ ու մեջ ապրենք, մենք պետք է աշխարհի հետ շփվենք, իսկ շփվելու հետ պետք է դու իմունիտետ ունենաս, քո որպեսի ոչ թե կորցնես դեմքդ, այլ այդ ամեն ինչը ընդունես քո մեջ ու քո պրիզմայի մեջով անցկացնելով ստեղծես նորը, դու կարենաս տաս աշխարհին նորություն, այսինքն քո մեջ այդ վերցնես աշխարհից այդ նորը,
քու մեջով անցկացնելով, քու ազգայինը անցկացնելով, դու ստաս մի հատ նոր բան, որ աշխարհը տեսնի, ասի, վայ, էս էլ հայկականն է, սրա տարբերակը, ու ինքն էլ վերցնի, կուլտա դա, իր մեջով անցկացնի, մնաթ էլ ինքը հանի, որ դու էլ ասես, վայ, էս հայկականը սենց է արդեն ձևափոխվել. Այսինքն, եթե դու ունես այդ իմունիտետը, դու քեզ լավ հասկանում ես, դու քեզ գիտակցում ես որպես հայ, դու գիտես քու արժեքը, գիտես քու լեզուն, գիտես քու մշակույթը, դու խնդիր չես ունենա ուրիշների հետ ասիմիլացվելու, ուրիշների մեջ տարալուծվելու խնդիր չես ունենա, դու խնդիր այդ քու իմունիտետը կպահի քեզ, դա ամենակարևոր բանն է, բայց եթե չունեցար, դու դառնալու ես մեր նման մեկը, որ հմի ենք, որը իրանը չի ճանաչում, չգիտի իրանը, ու երբ որ դրսից վտանգ է գալիս, ինքը մտածում առաջի հերթին այդ դրսի վտանգը վերացնի, քան ինքը իրան պատրաստի այդ վտանգի, նույնն էլ ասենք են, որ մենք ուզում ենք մեր կողքը թշնամի չլինի, չի կարա թշնամի չլինի, չեն կարա մենք նենց լինենք, որ շուրջը թշնամի չունենան, թուրք չլինի, ադրբեջանցի չլինի, չի կարա թենց լինի, բայց կարա լինի նենց, որ մենք այնքան ուժեղը լինենք, որ ադրբեջանցին ու թուրքը մեզ համար վտանգ չսպառնան, այսինքն իրանք մեզ նայեն որպես հավասար, կամ գոնե այնքան ուժեղ, որ չարժե իրանց թենց ձեռ տալ։ Բայց այդ գալիս է նաև փոխադարձ հարգանքի պահպանումից, ոչ միայն միջազգային մակարդակում, ինչ որ հայ, թուրք, ադրբեջանցի, վրացի, պարսիկ, այլ նաև մեր ներքին հասարակական մակարդակում, ես անընդհատ սիրում եմ ես վերջերս մեր տրանսպորտի օրինակով բերել այդ օրինակը, հիմա փողոցում երկու վարորդ, եթե մեքենան քշում են, իրար մեջ փոխադարձ հարգանք չկա, որտեղից կարող է լինել փոխադարձ հարգանք հայ ու վրացի, եթե այն մեկը մտածում է, թե կանի դեմը կտրեմ, ես եմ, ուրեմն կարամ, օրենքով կապ չունի, որ արգելված է։ Մենք մեր ժողովուրդը հիմա ոնց որ ապրի իրար ինադու, ոչ թե իրար հարգելով, իրար սիրելով, ընդհանուր նպատակ ունենալով, այլ պրոստը ես սրա ինադու պետքա ավելի լավ ապրեմ, օրինակ, Արցիստան ես կարա, բայց մի հատ sense մոդել ասեմ, անթադ խոսում են ծովի ծով Հայաստան, մենք պետքա հետ բերենք մեր հողերը, լավ, ենթադրենք, մենք ունեցել ենք ծովի ծով Հայաստան, գրավել ենք Բաքու, գրավել ենք Թուրքիա, ի՞նչ ենք անում այդ ժողովուրդների հետ, պետքա գենոցիդ անենք համատարած, ենթադրենք, նույնիսկ ժողովուրդը չկա, ենթադրենք, ինչ-որ վերացական։ Չէ, չէ, ժողովուրդը կա, չկա, չլինի, դու ինչ ես, ոնց ես պատկերացնում դա։ Ես ուզում եմ ծովիցով Հայաստան, որ ուզում են, հասկանամ, լավ, հետո, միշտ հարցապասեմ, հետո։ Լավ, չէ, հետո նենա, որ դու ենքան մեծ պետություն ես, որ շատ լավա, բայց դու կայսրություն ես դու դարնում, բայց Հուսաստան ամենամեծ պետություն ու մենք չենք կարա դառնանք երբեք կայսրություն, եթե այս ձև մտածենք, որ թուրքը պետքա չլի, ասենք ադրբեջանցին պետքա չլի, ելնելու են մենակ մենք, մենք ասենք այս տարածաշրջանում չենք կարա մենակը լենք, իսկ այդ մնացած ազգերին մենք կամ պետքա բնաջնջենք, կամ պետքա հետները կարնանք գտնենք յոլա գնալու ձև, իսկ եթե մենք չենք մտածել այդ յոլա գնալու ձևը, մենք չենք կարա մեծանանք։ Այդ իզոլացիայի հետ կապված ես մի բան եմ ուզում ասել, ընդհանրապես որ ժողովուրդը կամ մարդը իզոլացվում է, ինքը սկսում է այդ ներքին ինքնախաբերությամբ ապրել, նախ իմ երաշխիությունը ամենալավն է, իմ խոհանոցը ամենալավն է, իմ սենս, մեր նույնիսկ մեր չէ, մեր հասարակական խոսույթում տարածված է իմ ու ես, երկիրս, Հայաստանս, չեն ասում, մեր Հայաստանը, մեր երկիրը, մեր լորին, չգիտեմ, այդ մենք լորիում ենք, մեր Երևանը, իմ քաղաքը, իմ այդ, սենց, օրինակ իմ մոտ այդ ահավոր մեծ տհաճությունը էլի առաջացնում, այսինքն անցավ, շատ այդ էգոցենտրիզմի բանը, հետո կներես, որ այդ իզոլացիան, երբ որ մի օր պատահաբար ավարտվում է, ոնց որ օրինակ մեր մոտ է, դե մեր մոտ ավարտվեց ոչ միայն ռուսների այսքան մեծ արտահոսքի պատճառով,
այլ նաև մի պահ այդ ինտերնետի հասանելիության բումը, երբ որ եղավ 2010-ական, 11-ական, երբ որ ինտերնետ ամեն մեկի տանը կարելի ասել արդեն կար, բոլորը կարողանում էին մուտք գործել ինտերնետ։ Սենց գաղափարների ու իդեաների կուտակում միանգամից եղավ ու սենց մի հատ բում եղավ, մեր հասարակությունը սկսեց ոնց, մեր մեջ սենց մարդիկ կան ու այդ իրենց շոկի ենթարկեց։ Որովհետև իրենք չէին շփվում, չէին ճանաչում, մեկ էլ մտնում էր ընդ Facebook-յան ինչ որ համայնքներին, մեկը մտնում էր ինչ որ խոսում էր, ինչից ասեմ, օրինակները միտքս չեն գալիս, բայց ինչ որ աբսուրդ բաներ էր խոսում, նույն օրինակ խոսում էին, որ այդ LGBT համայնքի իրավունքներից, ասես հայերը մեկ էլ ասես բան էին անում, ձեռների մեջ էին վերցում գլուխը, ոնց Հայաստանում գեյեր կան, ոնց, ու ասես ինչ որ աբսուրդ վիճակներ էր առաջանում, կամ այո, չի կարա գեյելի, հա, կամ էլի օրինակ էի ուզում հիշեի, բայց ես պահին չկարեցա հիշեմ, առաջին ամենաաչքի խփող օրինակը դա էր։ Չգիտեմ նկատել ես թե չէ, մեզ մոտ հայրենասիրություն ասելով նկատի ունեն հողասիրություն, հա, տարածք, հա, եթե հայրենասերես դու տարածքասերես, այսինքն ես կարամ իմ կողքի մարդուն չսիրեմ, կարամ իմ լեզուն, իմ գիրը չսիրեմ, ես գրեմ լատինատար, հարևանիս ու բոլորին ատեմ, բայց սիրեմ, ասենք, իմ երկրի տարածքները, ես սիրեմ, որ անին մերն էլի, որ ղարսը մերն էլի, թքած թե ասենք այդտեղ ընդհանրապես հայեր կամ ապրում են, կամ չեն ապրում, կամ ես կողքիս հային գոնե ես սիրում եմ, թե որ սկսեմ ղարսի հային սիրել, այսինքն հայրենասիրությունը դա միատ մեզ մոտ դրել են, որ դա տարածքասիրություն է, իսկ տարածքասիրությունը առանց մարդու, դա ընդամենը հողա, որ գնում ես, կրվում ես ֆյոդալի հմար, էլի, այսինքն դու կրվում ես ինչ-որ մեկի հմար, որ բերելու ատեղ, ասենք, միատ ինչ-որ լարյոգ դնի, ինչ-որ միատ սուպերմարկետ դնի, դու կրվում ես դրա հմար, որ մեկը բերի տես սուպերմարկետ դնի, կամ մի հատ հյուրանոց դնի, այլ ոչ թե նրա համար, որ քու ազգակիցդ լավ ապրի, այլ ոչ թե նրա համար, որ քու լեզուն չկորչի, այլ ոչ թե նրա համար, որ քու ինքնությունը չկորչի։ Հիմա այդ նույն օրինակը սա մեր ժողովուրդը չի հասկանում։ Մեր օրինակը ամենա այն կախված վտանգների օրինակից ասեմ, այսօր բոլորը ուզում են, որ Ղարաբաղը հայկական լինի, Արցախը լինի հայկական, բայց նույն արցախցիներին ու ղարաբաղցիներին չեն սիրում։ Այդ եմ ասեմ, հող են սիրում, իրանք Արցախը սիրում են որպես տարածք, առանց Արցախցու։ Օրինակ արցախցիների հետ մի հատ վատ դեպք եղած լինի, ինչ-որ մի հատ արցախցու հետ կոնֆլիկտ եղած լինի, սկսում է տարածվել բոլորի վրա, օրինակ իմ հետ եղել այս վերջերս ինձ մի հատ շատ վատ արցախցի, պրոյեկտի հետ կապված, խոփեց, ես չեմ հասկացել եւ այլն եւ այլն, այնտեղ գցած գնաց եւ այլն եւ այլն։ Հիմա եթե ես հիմար լինեի, ասել, այ սա Ղարաբաղցիները սենց են, բայց փաստացի այդ մարդը իր նույն Ղարաբաղի բնակիչների նկատմամբ էլ է տենց եղել, դու պետք է ընդունես իրան իր ձևի մեջ նաեւ, ասենք մենք չենք կարա չընդունենք, որ լորեցիկ տարբեր են շիրակցիներից, հա, ու շատ տարբեր են սյունիքցիներից, բնական է դա, տարբեր են, ամեն մեկը իրանց յուրահատկություններն ունի, իրանց լավ ու վատ կողմերն ունեն, բայց եթե գցեց իր ասեցի լորեցիկ սախ թենց են ու լորեցին սկսեց իր առանձնացնել քու ազգից, դա այդ հակագլոբալիզացիայի երևույթն է, երբ որ արդեն լոկալ նացիոնալիզմ, հա, արդեն երբ որ սկսում է քայքայումը գնալ, այ ոչ թե հակառակ միավորումը գնալ, իդեպ սա այլ էլի բնական process է, որովհետև մարդը ինչպես սիրում է խմբեր ստեղծել, նաեւ սիրում է առանձնանալ խմբերով, իրավիճակից կախված, այսինքն ես կարամ ստեղծեմ Բարսելոնի կլուբ, որը ընդդեմ ասենք Ռեալ Մադրիդի կլուբի է, այսինքն մենք խմբավորվում ենք ընդդեմ ուրիշ խմբի, այսինքն առանձնանը մենք, որ խմբավորվենք, ասենք դա աբսուրդ բան է, բայց գլոբալին ենք երկուսն էլ ֆուտբոլա սերեմ, հա, հա, Բարսելոնա սերեմ, այսինքն ընդդեմ ու հանունը շատ իրար քիպ գնացող բաներ են, էլի, որ մեզ մոտ էլ է այսպես գնում, շատ դեպքերում ավելի շատ միավորվում ենք ընդդեմի համար, քան թե հանունի համար, իսկ դա մեր խնդիրներից ամենակարևորն է, որ օրինակ հեղափոխություն
կոչված արեցինք, բայց ոչ թե հանուն ինչ որ մի բանի, այլ ընդեն Սերժի։ Ոչ թե հանուն լավ ապագա ունենալու, այլ ընդեն Սերժի, որովհետև երբ որ հաջորդ է եկավ ու նույն բաներ նարավ, մենք այնքան Սերժը չլնի համակերպվեցինք, այլ ոչ թե դե ոնց կա ասենք մենք սրահմար չենք կարել, ասին թողեք թող աշխատենք, թողեք թող աշխատեն ու մենք չասինք, բայց այս նույն բանն են անում այս մարդիկ, մենք ոչ թե Նիկոլի հմար ենք արել այս հեղափոխությունը, այլ արել ենք, որ այս բաները վերանա, այսինքն մարդ ու մարդ չես անա։ 10 հոգին դուրս էր եկել հանունի, այն մնացած 10,000-ը ընդդեմի։ Ճիշտն ասած, այդ եթե հիշում եք, այդ Նիկոլի հենց վարչապետ Նիկոլ լինելու գաղափարած շատ վերջերը առաջացավ։ Սկզբնականը ընդդեմ Սերժին է, այսինքն Սերժին ուղակի հերացնելու, հետո էլ դե բա ոնց չլինի ինքը, ինքն է առաջնորդել ու զենց ավտոմատ դարավ ինքը։ Իդեմ ես իրան չեմ ընտրել, ես երբեք իրան չեմ ընտրել ու դա նեն չի, որ զենց ասենք եթե ընտրած լեի, զենց ինչ-որ կվախենայի ասել կամ հիմա ասենք ինչ-որ մեկից վախում եմ, որ դուրս եմ եկել այդ ժամանակ փողոց, էլ դուրս եմ եկել, որովհետև գտել եմ այդ ժամանակ, որ ես պետք է տեղ ընեմ, էլի։ Չէ, ես օրինակ գտնում եմ, որ մեր հասարակության մեջ այդ հեղափոխական իդեաները հասուն չեն ու կարող ավելի մեծ վնաս տա, ոնց որ եւ տվեց։ Դե ես էլ հասկացա դրա համար։ Այսինքն կոպիտ ասած, եթե համեմատեմ ոնց որ մարդ նոտաներ դեռ չգիտի, վերցնի երաժշտական գործիքը, ուղղակի գլուխը տանելու է, ոչ մի բան ինքը չի անելու, չի նվագել, ինքը քո գլուխը տանելու, կախանցավանքը առաջացնելու, իրան այդ գործիքից հեռու պահել ապետ։ Ես ուրիշ բան եմ համատում, ես ասում եմ, եթե մարդը այնքան է հասունացել, որ այս շորը իր հակին փոքր է, այդ շորը կճղվի իր հակին, բայց եթե իրան հակցնես իրանից մեծ շոր, դա ինքը մեծ չի դառնալու։ Հիմա մեզ ուզում են տան մեզանից մեծ շոր ու ասեն ժողովրդավարություն, մենք դեռ պատրաստ չենք այդ ժողովրդավարությանը, մենք դեռ լա այնքան գիտակցություն չունենք, որ ժողովրդավարությանը գոնե պետք է ինչ-որ ագիտացիա, պրոպագանդա իրականացնել, պատրաստ են մեզ լուսավորականության ինչ-որ փուլ պետք է լիներ, անպայման մարդիկ հասկանային այդ ինչ հա ու ինչի հետ են ուտում։ Մենք դեռ ֆյոդալական ասենք այդ հասարակարգ, ճորտատիական հասարակարգում ապրող ժողովուրդ ենք, որտեղ մարդուն 10 քանի ժամ կարան ասենք գործի դնեն ու ամիսը 70,000 դրամ տան, իրան ոչ մի աշխատանքային օրենսգրքի իրավունքին չհետևելով, ու այդ մարդը ուրախ լինի, որ ինքը օրվա հացի փո, այս մենք այս մակարդակի ժողովուրդ ենք, ուզում ենք ժողովրդավարություն, ուզում ենք մարդու իրավունքներ, ուզում ենք նույնիսկ ասենք ԼԳԲՏ իրավունքներ ուզում են։ Մեզ մոտ հասարակ մարդ իրավունքներ, սովորական ասենք ես իրավունքներս չեմ կարող պահեմ, ուր մնաց ինչ-որ փոքրամասնություններ կարեն ապահեմ, երբ ազգային եւ սեռական կողմնորոշման կապ չունի փոքրամասնություն։ Այս դեպքերում ինձ ասում են դու հոմոֆոբ ես, բայց գլոբալ առումով ասում եմ, ինքեր նայ, հիմա կոպիտ ասած մեր հասարակությունը նույնիսկ աչքի տակի խալով տարբերվող մարդուն արդեն վատ է նայում, ինքը արդեն պատրաստ է մի հատ սպասում է, որ իրան դուր չեկած ինչ-որ անձնավորությունը ինչ-որ մի բան անի, որ ինքը կարողանա այդ արած մի բանից կարճի ու հետը կռի վանի, չգիտեմ, կամ ծեծի կամ մի բան անի, դու մտածում ես գազ հայտարարես, որ ես սեռական ինչ կողմնորոշվում եմ, այսինք դու պետք է հասկանաս ինչ ասել, եթե օրենքը գործի, եթե օրենքը գործի, նոր արդեն կնայես ոչ շերտերի դեպքում դա չի գործը, բայց մեզ մոտ եթե համատարը չի գործը, մենա չի գործը, եթե կնոջը ծեծեցին, ինքը գնաց ոստիկանի մոտ ասավ, ա լավ դես ինչ ես ասում, գնա ասենք, բանը դա ոչ մի բանով չի տարբերվում, եթե ինձ թաղում ծեծեն, ես գնա ոստիկանին ասեն ա եկա տղա ես ասենք, ես գործս տալիս, ծեծելու հումար եկել ես, ոչ մի բանով չի տարբերվում, բայց մեզ ասենք այդ մարդկանց շատ մի հատվածի մոտ ասենք դա նորմալ է, հա դե կնոջը պետք է պաշտպանել, բայց ջհանդամ թե տղամարդուն կծեսը, բայց թենց չի, դե էդի գալիս է հենց այդ ընտրողական, ու դեպքը շատ կներես տղամարդու հանդեպ բռնությունը կրկնակի անգամ շատ է, քան կնոջ հանդեպ բռնությունը, կրկնակին էլ գերազանց է, որովհետև ցանկացած տղամարդ կյանքում մի անգամ ծեծվել է,
Կնոջ դեպքում հիմնականում այդ ամեն ինչ տեղի ունենում ընտանիքում ավելի հաճախ։ Ուղղակի տարբերություն տղամարդու։ Տղամարդուն ընտանիքից դուրս։ Շատ ժամանակ ես մտածում եմ, այն տղամարդկանցում ընտանիքից դուրս խնդիրներն ա լինում, գալիս են ու կնոջ վրա են սկսում բարդել այդ ամեն ինչ։ Հիմնականում ես իմ անձնական ուսումնասիրություն ցույց է տալիս, որ սոցիալական պատճառները ընտանեկան կոնֆլիկտներում առաջնային են։ Այսինքն, օրինակ ես իմ վրա վերցնեմ հոգեբանորեն, իմ ոթ հենց ֆինանսական խնդիր է սկսում, ես դառնում եմ նյարդային։ Իմ վրա են ոչ մի բան դեր չսովածել, ես դառնում եմ նյարդային։ Այսինքն, դա արդեն կարճ չէ, ընտանիքը մեկը խոսած, ընտանիքի անդամի վրա եմ սկսել այսպես դարձնել ու գորգռա։ Ու պատկերացա մի քիչ ավելի թույլ նյարդերով մարդ, ով մտածում է, որ ինքը ուժեղ է ինչ-որ մեկից, թե կուզ ընտանիքի անդամից լինի երեխա, լինի կին, լինի քույր, լինի հայր, թե մայր, հաստատ ուժեղը լինելու ընտանիքի թույլ անդամը։ Դե, բայց դե պետքա դա կանխել ամեն դեպքում, այսինքն թե լոբինգ անելով դրա դեմ, թե ինչ-որ ձև այդ կանխելով այն բաները, այն ազդակները, շատ դեպքերում այդ կարա դա նաև լի այն անարթայության կամ արթայության բռնաբարվելու բանը, էլի, պատճառը, օրինակ այն կարգին հաղորդում են, որ գալիս է ինչ-որ որ հանդմ գործաներից ալեմ, այդ ճորտատերը ինչ-որ բանը ասեմ, ինչ հա այդպես ինչ որ բան ասեմ, դա չի ասեմ, գազատուն եմ որ քթարեցելով տանն ասեմ, այսինքն շատ դեպքերում կարելի ինքը անարթարությանը բախվի ընտանիքից դուրս, այդ օրենքի չկատարվելը, երբ որ ինքը զգում է որ օրենք չի գործում ու դա գալիս է պրոյեկտվում է իր տան մեջ, այսինքն օրենքի իր գործվելը շատ կարևոր բան է հասարակության մեջ, սոցիումի մեջ, օրենքը շատ կարևոր բան է, արդարության զգացողությունը շատ կարևոր բան է, դրա համար այդ օրենքը օդից չի եկել, էլի, եկել է մի հատ ժամանակ, երբ որ թույլ մեծամասնությունը ուժեղ փոքրամասնության հետ բախումներ ունեցել, ու եկել են մի հատ կոմպրոմիսի, որ բերեք օրենք դնենք, ոնց ենք իրար հետ հարաբերվում, ու այդ օդից չի եկել, այդ եկել է նրանից, որ դրա կարիքը եղել է, հիմա մեզ մոտ այդ գիտակցումը չկա, որ օրենքը ինչի համար է, մեր հասարակության մեջ այդ օրենքի կարևորության գիտակցումը դեռ չկա, այսինքն գալու է մի պահ, երբ որ զգանք, որ այս փոքրամասնությունը մեր կաշին քերթում է, այդ թույլ մեծամասնության, դուրս գան նրանց գլուխը ջարդելու, նրանք ասեն, հա լավ, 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 բերեք այս օրենքը, որ գրել էինք, այդ գործածում ենք, ու նոր կսկսենք արդեն մտածել ժողովրդավարության մասին, մարդու իրավունքների մասին, այսինքն դեռ չի հասունացել մեր մոտ, մեր հասարակության մեջ այդ վիճակը, երբ որ մենք կգիտակցենք օրենքի կարևորությունը։ Ինչ ես կարծում, ոնց է հնարավոր, ինչ ճանապարներով է հնարավոր դա հասունացնել, նույն մշակույթով արդյոք հնարավոր է այդ հասունացնել, կներես ուղղակի բանը, ձեր գործերից մեկը հիշեցի, ճիշտ օրինակ ես չեմ կիսում այդ բանի, հենց այդ իրադարձությունների վրա, որ գրվել է այդ երգը, Քայլ արա երգի մասին է, այսինք ինքը ինչ-որ հստակ պասիլ ուներ, հստակ բան էր ասում, հստակ միտք ուներ, ու քաղաքական ուղերձ իր մեջ ուներ նաև, այսինք թեկուզ ես օրինակ չեմ կիսում այդ իրադարձությունների ֆոնին եղած ամեն ինչ, բայց արդյոք հնարավոր է այդպես երգերով, նկարներով, գրաֆիտիով, ինչ ժամանակակից արվեստի տարբեր ձևերով լուսավորել մարդկանց, թե այդ ավելի շատ մարդկանց մոտ սկսելու է խճճել կամ սկսելու են ասել, այ չէ, այս խումբը քաղաքականացված է, իրենց էլ պետք է չլսենք, կամ այն մյուսը չէ, այն ըր այդ այնի բանը, այնի հանրապետական խումբը, այնի քպական խումբը, այնի դաշնակցական խումբը, ձեր երկրից մեկը Հնչակյան էր, ծակում է, ձեր երկրից մեկը Հնչակյան ծակում է, ձայնը հնչեց է, չէ, Հնչակյան չի, չէ, այդ Էրզրումի բանը որ կար, ծայնը հնչեց, ազգայնական շարժում է, ինքը սև խաչը գրել է,
Erzurumի դեպքերի հետ կապված, որ արել էին հնչակյանները, ինչ որ sense հնչակյան չի, բայց հնչակյանները չեն գրել։ Հա, իրանց մասին է։ Կա։ Մի քայլ արայի մասին մի թեթև բան ասեմ, նախ ընդհանրապես ճիշտ է դեպքը այդ առիթ դարավ այդ երկը գրելու ու դեպքի դեպքից բանկա դեպքից հիշեցնող դրվագներ կա այդ երկի բարերի մեջ, բայց նենց չի որ լրիվ դրա մասին է ու դրանից դուրս չի այդ երկի գաղափարախոսությունը։ Երկի գաղափարախոսությունը ընդհանրապես քայլ անելու ու չհաշտվելու մասին է, էլի։ Ու ի դեպ հետո դա դարավ մի թեթև շարժում, որ քայլ արա շարժում կա 18-ին չէ, միջև այդ բան ընտրությունների ժամանակ բանը մեդիա լաբ կներ են թող ինձ այդ բանը, բայց իրանք թենց բան տուր կազմակերպեցին մեր խմբի հետ այդ քայլ արա բանով, խորագրով, ընդդեմ կաշառք վերցնելու ու կաշառք տալու։ Այսինքն այն քայլ արան դարավ այդ քայլ արան, որ դու քվյարկի, այլ ոչ թե կաշառք վերկալ, էլի, դու քու կողմից, դու քու քայլն արա լավը դարձնելու, հետո այդ նույն լոգոն, այդ նույն քայլ արան վերածվեց այդ 2018-ի թվի, նույնիսկ այն իրանց այդ լոգոն, այդ նույն համարը նույն լոգոն է, այդ ոտի տակը։ Ես ճիշտ եմ հիշում, 15 թվականի ցույցերի ժամանակ դուք ելույթ ունեցաք, չէ՞։ Որի՞։ 15 թվականի Էլեկտրիկ Երևանի ժամանակ։ Հա, մենք նվագել ենք։ Ճիշտ եմ, չէ՞։ Բանը, ինչի հետ կապված եմ դա ասում, օրինակ ու եթեղել կներես էլի եթեղել էլի բան մասոնական երաշխիությունը բերել են մեր ազգային շարժման մեջ են գցել ռոքը բան ցենց էլի ցենց բան է եղավ։ Ես ինչի համար եթե հարցնեմ, մեր էս ավելի տարիքով կամ ինչ որ ցենց ճիշտ կլինի ասել երևի իզոլացված արվեստագետների, որոնք մտածում են որ արվեստը մեն արվեստի համար է, ինչ որ ցենց իզոլացված ստեղծագործում են, իրանք իրանք համար փակված, ինչ որ էտելա ձե, էտելա ձե, այդ է ուզում ասա, իրանք միշտ բողոքում են որ այ ժողովուրդը մեզ չի գնահատում, ժողովուրդը մեր կարծիքը չի հարցնում եւ այլն եւ այլն, ես մտածում եմ լավ, այն արվեստագետները ովքեր որ ասելու բան ունեն ժողովրդի հետ կանգնած են կամ ժողովրդի մեջ կանգնած են, այդ ընթացքում աչքովս ընկավ Արթուր Մերջյանը, որ առանց ինչ որ ձայն բան, ինչ որ առանց այն մի փոքր բան կար, չէ՞, ինչ որ կենթանի պատնեշ էին հայտնիները կանգնել, ինքն նույնիսկ այնտեղ չէր, ինքը ժողովրդի մեջ էր կանգնած, ու ասում եմ, հիմա օրինակ ես նայում եմ որպես արվեստագետ այն մարդկանց, որոնք ժողովրդի մեջ էին, ավելի է գնահատում, որովհետև այդ պահի ժողովրդի կարծիքը կարող իրենք չկիսեին, բայց ինչ որ մի պատճառով ժողովրդի հետ էին, նույն ես չէի կիսում այդ կարծիքը, բայց քան որ տեղի էր ունեցել այդ ընթացքում բիրտ ուժի կիրառում ոստիկանության կողմից, ես ըտեղի որ ինչ որ իմ պայ բաժնով թուլչտայի էլ տենց բան ըլներ, այսինքն քանակի հաշվին թուլչտայինք որ նույնը կրկնվեր, այդ պահանջը լսելի դառնար։ Օրինակ ինձ մար շատ ընդունելի է այդ տարբերակը, որ նաև արվեստը իր ինքը իր համար, արվեստ արվեստի համար, ուղղակի ես ոչ քաղաքական չի դեգրադացվում այդ տենց արվեստը, չեմ կարծում, օրինակ Մանսուրյանը ասենք հանճարեղ, մեր հանճարեղ կոմպոզիտորներից է, այդ մարդը ինքը երաժշտության մեջ ամենակ ապրում, շնչում է երաժշտության, ինքը երևի կարող է իրան հարցնել, բայց ես իրան արվեստի համար չէի ասի, անկեղծ իր արվեստը շատ ժողովրդական է, ժողովրդական է, բայց ինքը չի կարող օրինակ գնա քաղաքական շարժումների մեջ, չէ, չէ, խնդիրը հենց այդ իմ ասածը, այսինքն դու մենք որ շատ ժամանակ բան ենք անում, մենք սպասում ենք որ պետք է ինչ որ արվեստագետ կոնկրետ քաղաքական դիրքորոշում ցույց տա, չէ, չէ, իմ ասածը իրենց հասարակական գործունեության մասին չէ, այլ իրենց արվեստով ու ամեն ինչով մարդկանց մեջ լինելու, այսինքն սենց մի հատ բան արվեստագետներից շատերի մոտ արվեստագիտական մեծամտություն կա իզոլացվելու, ոսկե ավելի շատ դերերի մասին չեմ խոսում, երբ որ մենք մեզ չեն հասկանում բան, հենց դրա մասին, դա շատ պրիմիտիվ բան է, ի՞նչ է կարևոր հասկանան կամ քի պետք է հասկանա, ով ասե որ պետք է հասկանա, ես շատ այնց մարդկանց ու բայց նայվ հայտնի մարդկանց տեսնում, դու մեզ չեն լսում, մեզ չեն գնահատում, համեմատ ես մի նայվ այդ ինձ համար կոնկրետ որթան կարմիրի ես չնվագելու բանը, մի հատ էլ լա տեսնենք ընդհանրապես մեզ
հիշով կա թե չկա։ Ես հիշում եմ։ Դե դու հիշում ես, բայց արդյոք պետք է հմի, ասենք, այդ ինչ որ արել ենք այդքան տարիների ընթացքում։ Արդյոք դա ինչ որ մարդկանց պետք կգա հետո։ Մի օրինակ լավելին երկար ժամանակ չնվագեց, բայց էլի մարդիկ լսում էին լավելի, փաբերում լսվում էր լավելի, ու լավելի կարիքը եղավ, ու լավելին էլի ինչ որ ձևափոխվեց, մի քանի անդամ դուրս էին եկել, բայց ձևափոխվեց եկավ էլի ասպարես։ Հիմա արդյոք մեր կարիքը կա։ Օրինակ ձեր խմբի հետ կապված, ես այդ վաղ ծառայության է, երևի 2011 թվականին ուսումնական զորամասից արձակուրդ գնացի տուն, սենց կարծեմ երկիր մեդիան էր, ինչ որ ոնց որ Մաթե Մելքոնյանի ծննդյանը նվիրված համերգ էր, եկել լսում եմ, եկել ասում ես ինչ կայֆոտ երաժշտություն ա, մետալ ա, այս հայ խումբ ա, եկել սենց Վայ հայեր են, վայ հայեր, վայ Մոնթեի նկարն ա հետևնել, ասի ես ինչ հետաքրքիր խումբ, երբ 11 թվականի ամառն էր, ես ասի լիքային տեսնում ես ինչ խումբ ա, դու սկսեցի լսել, ինքը ասի հա չէ, բավական հետաքրքիր ա, ինչ որ ազգագրական երգերն են վերցնում, փոխում եւ այլը, այսինքն դա վերադառնանք մեր բուն թեմային, ոնց որ գլոբալիզմի այդ ազդեցության տակ գլոբալիստական երաժշտությունը վերծրած էր ու ազգայինի հետ խառնած էր, ես որպես իմ ժամանակների սերունդ, որ ինձ հետաքրքիր էր ռեփը, ինձ հետաքրքիր էր ռոքը, այսինքն ես Կոմիտասը լի ի տարբերություն իմ սերնդակիցների լսում, բայց հաստատ Կոմիտաս լսելու միջավայրը ուրիշ է, ռոք ու ռեփ լսելու միջավայրը, տրամադրությունը ուրիշ է, այն որ ինձ հաճել էր, որ իմ լեզվով էի համ լսում, օրինակ ձեր անգլիա լեզուն գործերը ավելի քիչ էի լսում, հայերեն երգերը ավելի շատ էի լսում, որովհետև ինձ դուր էր գալիս, որ ես կարում եմ հայերեն իմ լեզվով այդ գլոբալ երաժշտությունը լսեմ, ինձ հասանելի է ավելի։ Այն ինձ էլ է թենց ավելի։ Ու համել մեղեդին էր ինձ ավելի հասանելի։ Օրինակ ես կարող եմ խոսքի չգիտեմ Արտասամանյան ինչ որ գործ լսեմ, ինձ ձանձրացնի մի քանի անգամ լսելուց հետո։ Ինքը լսեմ առաջի երկու անգամը հետաքրքիր է, բան, ու հետաքրքիր է նա, որ ես նկատել եմ, որ թե երաժշտությունը գործերը կախված թե որ տարածաշրջանում են ստեղծվել, որ ազդեցությամբ, ես գում եմ, որ այնքան ինչքան մոտիկանում է, այնքան ավելի հարազատ է դառնում։ Օրինակ մի ուրիշ օրինակ ասեմ, այն գլոբալիզացիայի, մոնղոլական դհու խումբ կա, իրանք մոնղոլական այդ վոկալի կատարումը միացրել են մետալի հետ ու մետ շատ մետալի ընդիր գործ է ստացվել։ Հա, բայց մետալի մետալի այդ գրոլը երևի թե վերցրած է այդ կողմերից, էլի որ տենց այդ գարլավա է պենյան, այդ կոկորթային երկեցողությունը երևի թե ազդեցությունը հենց այդտեղից է եկել, այդ գրոլ կոչվածի, էլի գրոլինգ կոչվածի, երբ որ տենց այսքան նույն մոնղոլները, որ իզոլացված տարիներ շարունակ իզոլացված են եղել, աղքատ երկիր են եւ այլն, բայց այսօր ունեն համաշխարհային մակարդակի ինչ որ մի հատ խումբ, որ նույն այդ գլոբալիզացիայի արդյունքն է, նույն YouTube-ի արդյունքն է, որ գլոբալիզացիայի հետևանքն է, եթե դու դեմք ունես, աշխարհին հետաքրքիր ես դու, իրան հետաքրքիր ես դու, ինչ կարաս տաս ինձ, իմ լեզվով ինձ հասկանալի, մի կողմից շատ բան լնելը սխալա, շատ էնդեմիկ լինելը, երբ որ այնքան ես ինքդ քո մեջ, որ անհասկանալի ես ուրիշին, այսինքն դու ինչ որ մի հատ կամուրջ պետքա գտնես դեպի Իրան, բայց եթե գտար այդ կամուրջը դեպի Իրան, ինքը շատ հեշտ քեզ կվերցնի, քեզ կընդունի ու քեզ կգնահատի։ Հիմա մենք հայերս այդ մի հատ էլի երկրորդ արդեն բաննա, մենք կարենալու ենք մեր մշակույթի ու համաշխարային մշակույթի միջև այդ կամուրջը նենց գցենք, որ մենք դառնանք գնահատելի աշխարհի համար, ու մենք դառնանք արժեք աշխարհի համար, որ երբ որ օրինակ Թուրքիան կամ Ադրբեջանը հարցակվի մեզ վրա, ասեն, այսեն արժեք ստեղծած ժողովուրդն է, այսինքն մենք ճանաչեն մեր արժեքները, ոչ թե ասեն այդ ովքեր են, հա ինչ որ ցիգանների նման ժողովուրդ են, չէ, ասենք ստեղ ընդեղ տարածված, ասենք ինչ որ մտնում են գողություններ են անում, ասենք թաքունակում, այսինքն կներես ցիգանների մասն էլ կասեմ, իսկ ավելի լավ չի որ նաև թուրքն ու ադրբեջանցի միջև հարցակվել, ասի այս հայերն են,
Մենք մեզ հարազատ մարդիկ են, մենք գլոբալ առումով շատ տարբերություն ասում ենք, մենք ռաբիզ ենք նվագում, որ թուրքերը լսեն, ջոգեն, որ իրանց հակ անեն, բան չասեն, բայց ասենք պոստերում խոսքի ադրբեջանական երաշխիքն է լսում։ Իդե բան էր, ցիգանների հետ կապված վերջերս երևի երկու օր առաջ մի ցիգան երիտասարդը YouTube-ին ալիքի պատահեցի, իրանց ծաղկումն ու բանն էր, ընդհանուր ծրվածություն, մշակութային բաներ էր ներկայացնում, բավական հետաքրքիր, ինքն էլ բողոքում էր, որ կա կարծրատիպ, որ ցիգանները գող են, ցիգանները վատն են, ինքը այդ բանն էր պատմում, որ դե մենք եկել ենք Հնդկաստանից, եկել ենք Պարսկաստան, հետո երկար մնացել ենք Հայաստանում ու առանձնահատուկ վերաբերմունքում էր Հայաստանի նկատմամբ, դե քրիստոնեությունը Հայաստանից ենք ընդունել, ընդեղից հետո նոր սելջուկների այդ արշավանքներից հետո ծրվել ենք աշխարհով մեկ ու մենք հայերից մի քանի շատ բառեր վերցրել ենք, մի բառ, որ միշտ օգտագործում ենք, պատիվ բառն է, ասես պատիվ բառը մենք օգտագործում ենք, ու վստակ ասես պատիվ, այսի մեր բոլոր գնչուների մեջ այդ բառը կա, պատիվ չեն ունեցա, այդպես են եկալել բառը, ասես մեր բանի հայերենից է, դե ասում են, որ հնդկական հնդկացիների կաստա է, հնդկացիների կաստա է, որ տենց են էթնիկ էլ, ինչ որ էթնոս էլ չի եղել, ասած կաստա է եղել, ենթադրում են, որ երաժիշտներ, տենց լավախաղացներ, այսինքն իրանք ավելի շատ տենց այդ շոուանող կաստա է, այսինքն ցածր կաստա է, դա էլ ինչ որ գլոբալիզացիայի կարելի ասել, եթե նախկինում գլոբալիզացիան արտահայտվում էր մարդկանց տեղաշարժով, հիմա օրինակ այդ նաև ինչա, նաև կրոնները, ամենամեծ գլոբալիզացիոն գործիքները կրոններն են, բայց կրոնները այդքան ավելի շատ նաև ադապտացվել են ու օրինակ հայ առաքելականի ու կաթոլիկի մեջ, հայ կաթոլիկի չէ, կաթոլիկի մեջ տարբերություն այնքան շատ է, որ հայ ու մուսուլմանի մեջ տարբերություն ավելի քիչ է, պատկերացնում ես, նույնիսկ մուսուլմանությունն, ասենք պարսիկ մուսուլմանը թուրք մուսուլմանից շատ տարբեր է, որովհետև պարսիկ մուսուլմանի այն օսը բանը հիմնական է Windows-ը, ասենք իրանը եղել է զրադաշտությունով, զրադաշտության վրա նստել այդ բանը, այդ մուսուլմանությունը, իսկ նրան օրինակ եղել է հեթանոսությունը, հեթանոսության վրա նստել այդ մուսուլմանությունը, չի կա դա նույնն էլի, նույնը մեր դեպքը, մերը ուրիշ բանը կրոնա եղել, որի վրա նստել այդ մեր քրիստոնեությունը, ավել եթե մի քիչ բան նայենք, եւ զրադաշնության վրա է մերն էլ նստել այդ քրիստոնեությունը, արևապաշտության կամ, չգիտեմ ճիշտ ասած, դա պատմական վիճելի հարց է, վիճելի հարց է, ես իմ տեսակետն եմ ասեմ, որովհետեւ մեզ մոտ քանի որ շատ արևապաշտություն է եղել, ասել են այն արեգակն արթարության, այդ քրիստոսն է, այն կենաց ծառը էս մեր խաչն է, այդ կենաց ծառի պտուղը այդ քրիստոսն է, ու ասենք տենց հասկանալի դարձնելու հիմա, այս տրնդեզը, այդ կրակի պաշտանմունքը, բան էս են սաղ, ձևափոխ ենք դարձնենք քրիստոնեական, իսկ նրանց մոտ եղել է այդ հռոմեական կայսրությունը, որի վրա կաթոլիկությունն է ստեղծվել, կամ եղել է բյուզանդական կայսրությունը, որի վրա ուղղափառությունն է ստեղծվել, իրենց մոտ օրինակ այդ նույն հռոմեական կայսրությունում գլոբալիզացիան արդեն ինչ-որ չափով իր ազդեցությունը թողել էր ռոմեական իմաստով, լատինական մշակույթի գլոբալիզացիան, դե ու դրա համար իրանց քրիստոնությունը աշխարհակալ քրիստոնեությունն է, աշխարհը գրավելու քրիստոնեությունն է, ոնց որ ռոմեական բանն է, Դաստայևսկին է դա շատ լավ նշում, էլի ինձ տակը գծում, որ կաթոլիկ եկեղեցին դա բանը ռոմեական կայսրության այդ աշխարհը գրավելու բանն ունի, էլի հռոմեական կայսրությունը գրում էր աշխարհը գրավեր, որ բոլորին դարձներ քաղաքակիրթ, որ բարբարոս չլեն, ասենք հիմա ասենք կաթոլիկ եկեղեցին գնում է գրավում աշխարհը, որ բոլորին դարձի բերի, դարձնի միսիոներություն անում, ասենք գնում է հնդկացիներին դարձնում է քրիստոնյա, որ նրանք չկորչեն, այլ դարձի գան, հետաքրքիր է, որ շատ ժամանակ այդ միսիոներություն, շատ ժամանակ այդ միսիոներությունը, որ արել են արդեն քրիստոնյա ժողովուրդների մեջ, նաև գալիս են առաքելական, հայ առաքելական եկեղեցում են փորձում դարձնել կաթոլիկ, որովհետև իրանք աշխարհակալ են, իսկ մեր մոտ քրիստոնեությունը հակառակ էֆեկտն է, մեզ մոտ ավելի շատ հենց են, որ մեր քրիստոնեությունը հանդուրժողականություն է,
հեզությունը, համեստությունը, քրիստոնեությունը ինքը իրանով զոհի կրոնն է։ Հա։ Զոհվելու կրոնն է։ Պրոստը զոհվելը նայած ինչի զոհվես հանուն Քրիստոսի, հանուն կաթոլիկության, որ մեծացնես, այդ տարածքը թե զոհվես հանուն Քրիստոսի ու բանը դիմանաս այդ հալածանքներին։ Մեր մոտ էս երկրորդն է, էլի։ Ես կրոնական բաներից հենց այդ պահը չեմ սիրում, որ մշակույթային, սոցիալական կյանքում միշտ մարդկանց խանգարում է, որ մտածում են այս կյանքից հետո ինչ որ լավ ալնելու, ինչ որ բան ալնելու։ Ես դեռ շատ ժամանակ այդ դրան ընդդիմանում եմ, ես ներքին բանը նաև ջղայնություն է գալիս, որ չէ, դու աշխատի այս կյանքում ինչ որ լավ բան անես, լավ բան ստեղծես, որ մենք բոլորս այս կյանքում լավ ապրենք, սրանից հետո ինչ կլինի, այդ դու մի մտածես։ Դա կա նաև մեկնաբանության ձևել էլի, օրինակ դա նույն Քրիստոսն ասում է, Աստծո արքայությունը ձեր մեջ է, այսինքն մի ձևել կա ասում մեկնաբանես, որ դու կարաս ստեղ ստեղծես այդ արքայությունը, ստեղ կարաս այդ դրախտը ստեղծես, թե սպասի մինչև մեռնես նոր ստեղծվի։ Հիմա մենք ցած որ ամփոփիչ վերադառնանք գլոբալիզացիան եւ երաշխիությանը, մետ ամփոփիչ ինչ որ բան ասես, դե երաշխիությունը ոնց որ եւ կրոնը, ոնց որ եւ լեզուն գործիքներից մեկն է այդ գլոբալիզացիոն երևույթների։ Չեմ կարծում, թե դրա հետևը միշտ ինչ որ մարդիկ են կանգնած եղել ու այդ պրոցեսը կառավարել են, ոնց որ հիմա պատկերացնում, կնեն մարդիկ, որ կարագացնեն, կփորձեն արագացնեն, իշահ նրա, որ այդ իմ ասած բանը, որ իրա նման մտածես, այսինքն իր արժեքները կիսես, նույն այդ բանին էլ, ասենք այն Սորոս կոչված վախելու մարդուն, որ ասենք ինքը իր ինչ որ արժեքներ ունի, որ պատրաստ է փող դնի, ասենք ինչ որ երկրների մեջ, որ այդ իր արժեքները կիսեն։ Բայց միշտ չի, որ դա թենց ինչ-որ մարդկանցով կառավարվող երևույթ է, ոնց որ եւ ասենք այս բանը սաղ աշխարհում նենց անում են, որ գեյերը շատանան։ Գեյը նրա համար չեն շատանը, որ ինչ-որ մեկը դա պրոպագանդում է, նրա համար շատանը, որ մարդիկ են շատացել։ Այսինքն այն տոկոսը, որ բնության մեջ կա, ասենք դա պետք է լինի օրինակ 0.1%, մի միլիոն մարդու մեջ այդ մի տոկոսը ուրիշ թիվ է, 8 միլիարդ մարդու մեջ ուրիշ թիվ է։ Դրա համար արդեն շատ տեսանելի է թվում, ու մենք մտածում ենք, որ դա թենց այն, որ հատուկ նենց արել են, որ շատանան։ Կարող է, գուցե, ասենք, էլի նույն բանի մղումներով, որ իմ նման դառնան, որ ասենք բան գեյեր, այդ իշխանություն ունեցող գեյեր փորձեն պրոպագանդեն, որ իրանց մար ավելի հարմարելի, իրանց ավելի տոլերանտ վերաբերվեն, բայց դա բնական process է, բնական կառավարվող process է, թե գլոբալիզացիան, որ մարդիկ փորձեն իրար մեջ սենց այդ տան առնել, որովհետև էներգիա տալ առնելու process է, դա չի կարա միակողմանի լի կամ չլինի։ Ես պետք է տամ ու վերցնեմ, ինչը տալ բերեմ, հանգնում նրան, որ դառնում է մի հատ այնց այդ միատար մասա, հա, եթե աղը լցնես ջրի մեջ, չի կարա ինքը այնպես մնա, պետք է ինքը լուծվի, չէ՞, ժամանակի ընթացքում։ Նույնն էլ գեյ լինել, շատ լինել կամ քիչ լինելու բանը, էլի, որ այնց հատուկ դեմոնիզացվում է, այնտեղ դեմոնիզացվում է։